Ստացվում է, եթե Վարդանին ասած չլիներ, հիմա սաղս դիակ էինք։ Հա, ու ասելու ցանկություն էլ չի եղել։ Թորգոմը ասում էր, որ ընդամենը երկու թիկնապահ ալնում, բայց իրականում երկուսը չէին գոռ։ Ես հաշվել գիտեմ, Սևո։ Չէ, ես քեզ չեմ մեղադրում, ասածս այն է, որ մենք մեր իսկ լարած թակարդը ընկանք։ Չեմ կարող ասեմ, մինչև Թորգոմի հետ չխոսամ։ Բայց պետք է խոսալ իր հետ։ Այսինքն դու Թորգոմին ես կասկածում։ Չէ, Գոռ, ես Թորգոմի անկեղծության վրա ընդհանրապես կասկածներ չունեմ։ Բայց այդ դեպքում ի՞նչն է խնդիրը։ Մինչև մեր վրա հարձակումը մենք մտածում ենք, որ Թորգոմը մեր գաղտնի զենքն է, որովհետև Բեկն ու Ռաֆը չգիտեն, որ ինքը մեզ օգնում է։ Բայց այդ քոթեջում ավելի շատ թիկնապահներ կային։ Այդ նշանակում է, որ իրանք չեն հավատում Թորգոմին, կասկածում են, որ կարող է իրանց գծի ծուղակը։ Դրա համար իրանք պատրաստված են եղել։ Ասածիդ մեջ լոգիկա կա, եթե միտքդ շարունակենք, նշանակում է, եթե Թորգոմին հետևեցին, կարան մեր վրա դուրս գան, տղերք։ Դե հա։ Եթե իրան գլխի են ընկել, ուրեմն կհաղթեն Թորգոմի հետ։ Դե առավել ևս հիմա պետք է հեռու մնալ իրանից։ Այսինքն այն ժամանակ, երբ որ Թորգոմը մեզ պետք էր, մենք իրա կողքն էինք։ Հիմա որ Թորգոմը պրոբլեմներ ունի, մենք չկանք։ Չէ, Գոռ, ես էդ նկատի չունեմ։ Մենք այդ աշխարհի մարդիկ չենք, բայց մեր պրոբլեմները մեզ լրիվ հերիք են։ Մի րոպե, մի րոպե, տղեկ, հիմա օդում խոսում ենք։ Ավելի լավ է թող Գոռը զանգի Թորգոմին կամ Զորոյին ինչ-որ տեղեկություն իմանա, հետո մենք մեր անելիքը կիմանանք։ Դեռ մի քանի ժամ կքնի։ Իսկ վիճակը ոնց կլինի նրա պես։ Առաջիկա 24 ժամը որոշիչ կլինի։ Եթե լուրջ խնդիրների հայտ չգան, ուրեմն վտանգն անցել է։ Ես պիտի հիվանդանոց գնամ։ Ես կտանեմ։ Մարիշ, հիմա ամբողջ պատասխանատվությունը քեզ վրա է։ Շատ կարևոր է, որ հետևես իմ ցուցումներին։ Հա, ասեք, ինչ որ պետք է կանեմ։ Նախ ջերմությունը։ Եթե 38 աստիճանից բարձրանա, ինձ անմիջապես տեղյակ ես պահում։ Դա կարող է վարակի կամ ներքին արյունահոսության խնդիր լինել։ Երկրորդ, եթե սրտխառնոց սկսվի, շնչառությունը ծանրանա կամ դեմքը գունատվի, դա արդեն խնդիր է։ Հասկացա։ Իսկ դեղերը։ Ցավազրկողը 4-5 ժամ հետո, հակաբիոտիկները կաթիլայինով ստանում է։ Պարզ է, իսկ այսպես սեղանին պառկած թողենք։ Երբ արթնանա, տարեք ննջարան։ Եթե ջուր ուզեց, տուր։ Սնունդը 12 ժամից հետո։ Հասկացա, ամեն ինչ կանում ձեր ասածով։ Լվացվեմ, գնանք։ Լավ։